Եթերում խորհրդարանական շաբաթն է, բարև ձեզ։ Կարճային մասին, թե ինչ է տեղի ունեցել անցնող շաբաթ ազգային ժողովում։ Միջխորհրդարանական միության 144-րդ վեհաժողովի աշխատանքներին մասնակցել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը։ Ազգային ժողովի կանոնակարգում առաջարկվող լրացումը քննարկելու նպատակով խորհրդարանական լսումները հրավիրել ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցությունը։ Հաշվեքնիչ պալատն ընթացիկ եզրակացություն է ներկայացրել առողջապահության նախարարությունում 2021 թվականի պետական բյուջեի 9 ամիսների կատարման վերաբերյալ։ Այն քննարկվել է հանձնաժողովների համատեղ նիստում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունն Ինդոնեզիայում մասնակցել է միջխորհրդարանական միության 144-րդ վեհաժողովի աշխատանքներին։ Խորհրդարանի նախագահն իր ելույթում անդրադարձել է միջազգային գործընթացներում կլիմայի փոփոխության կողմնակի ազդեցությանը։ Օրակարգի հիմնական ուղղվածությունը կլիմայական փոփոխությունների դեմ համախմբված պայքարն է։ Հայաստանը ակտիվ միջոցներ է ձեռնարկում նպաստելու կլիմայափոխության և մարդածին աղետների դեմ ուղղված միջազգային հանրության ջանքերին, նշել է Ալեն Սիմոնյանը։ Խորհրդարանի ղեկավարի խոսքով Հայաստանը ընդունել է կլիմայափոխության գործողությունների ազգային հարմարվողականության ծրագիրը, ինչպես նաև միջազգային մի շարք համաձայնագրերի շրջանակում հաստատել 2021-2030 թվականների համար նախատեսված ներդրումների ծրագիրը։ Խորհրդարանները պատասխանատու են կոնվենցիաների և համաձայնագրերի, ինչպես նաև ազգային օրենսդրության բարեփոխումների հարցերում, և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պատշաճ վերահսկում է այս գործընթացները։ Համաշխարհային բնապահպանական մարտահրավերները և դրանց անշրջելի ազդեցությունը կլիմայի վրա հաշվի առնելով, Ալեն Սիմոնյանը վերահաստատել է տվյալ հարցում մեր պետության համագործակցային պատրաստակամությունն անդամ պետությունների խորհրդարանների միջազգային կազմակերպությունների հետ։ Միջխորհրդարանական միության 144-րդ վեհաժողովի շրջանակներում անցկացվող խորհրդարանների գլխավոր քարտուղարների ասոցիացիայի հերթական նստաշրջանի բացմանը մասնակցել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Վահան Նարիբեկյանը։ Նա աշխատանքային հանդիպումներ է ունեցել նաև մի շարք երկրների աշխատակազմերի պատվիրակությունների հետ։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են խորհրդարանների աշխատակազմերի միջև կայուն հարաբերությունների ստեղծման և ամրապնդման հարցերը, շեշտադրվել է Հայաստանի ազգային ժողովի աշխատակազմի կարողություններն ուժեղացնելու նպատակով համաշխարհային լավագույն փորձի ներդրման անհրաժեշտությունը։ Ինդոնեզիայի ներկայացուցիչների պալատի գլխավոր քարտուղար Ինդրա Իսկանդարի հետ հանդիպմանը կողմերը պայմանավորվել են ստեղծել աշխատակազմերի միջև համագործակցության նոր հարթակ գիտելիքների և փորձի փոխանակման համար։ Այս ընթացքում Վահան Նարիբեկյանն աշխատանքային հանդիպումներ է ունեցել Գերմանիայի, Ավստրիայի, Նիդերլանդների թագավորության սենատի գլխավոր քարտուղարի, Իսպանիայի, Էստոնիայի խորհրդարանների աշխատակազմերի պատվիրակությունների, ինչպես նաև Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովի նորանշանակ գլխավոր քարտուղարի հետ ձեռք են բերվել պայմանավորվածություններ հետագա համագործակցության վերաբերյալ։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցությունն այս շաբաթ հրավիրել էր խորհրդարանական լսումներ, որին մասնակցել են Հայաստանի և Արցախի խորհրդարանների գործող և նախկին պատգամավորներ, հասարակական քաղաքական գործիչներ, քաղաքագետներ։ Խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանն անդրադարձել է Հայաստանում և Արցախում հետպատերազմյան առկա իրավիճակին, Հայաստանի կողմից վարվող արտաքին քաղաքականությանը, տարածաշրջանային մարտահրավերներին և անվտանգային խնդիրներին, իշխանությունների գործելաոճին։ Լսումների առանցքում ազգային ժողովի կանոնակարգ օրենքում առաջարկվող լրացումներ։ Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Մամիջանյանի հեղինակած նախագծով առաջարկվում է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում կատարել լրացում, ավելացնելով նոր 127.1 հոդվածը, ըստ որի արտաքին գործերի նախարարը տարեկան 4 անգամ, իսկ հանրապետության վարչապետը 2 անգամ ազգային ժողով են ներկայացնում զեկույց Հայաստանի Հանրապետության անվտանգության, պաշտպանության և արտաքին քաղաքականության համար ռազմավարական նշանակություն ունեցող հարցերում ընթացող գործընթացների, դրանց շրջանակներում վարվող բանակցությունների և ձեռք բերված կամ հնարավոր պայմանավորվածությունների առանցքը կազմող հիմնարար դրույթների վերաբերյալ։ Այդ զեկույցներին ծանոթանալուց հետո պատգամավորների թվի 25%-ի ստորագրությունների պարագայում նշված պաշտոնյաները պարտավոր են ներկայանալ ազգային ժողով և պրոֆիլային հանձնաժողովի կամ լիագումար նիստի փակ ձևաչափով նիստում զեկուցել և պատասխանել հարցերի։ Հայկ Մամիջանյանի խոսքով գործող օրենքում նման օրինակ կարգավորում առկա չէ։ Իհարկե կան որոշակի գործիքներ այս կամ այն պաշտոնյային հրավիրելու, բայց դրանք պարտավորություն չեն ապահովում։ Կառավարության այդ հարցու պատասխանը դուլ չի տալիս ապահովել այդ ֆորմատը, իսկ մնացած բոլոր գործիքները ենթադրում են որոշակի
հայեցողականություն կառավարության ներկայացուցիչների կողմից, այսինքն դրանք կարող են ներկայանալ, կարող են չներկայանալ, այս գործիքը իմպերատիվ պարտադրում է։ Հեղինակի խոսքով օրենս դրական կարգավորման համար ուսումնասիրվել է նաև միջազգային փորձը։ Տարբեր երկրներ, տարբեր լուծում են գտել, ոչ դեպքերում դա գրավոր, ոչ դեպքերում դա բանավոր զեկույց է, ոչ դեպքերում դա ընդհանրապես պրոֆիլային հանձնաժողովի, մենք փորձել ենք ընդհանրական լուծում տալ։ Օրինագիծը միտված է ազգային ժողովի պատգամավորների կողմից խորհրդարանական վերահսկողության գործիքակազմերի ամբողջական իրացմանը։ Նախագծի վերաբերյալ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցությունը նախաձեռնել էր խորհրդարանական լսումներ, որին մասնակցել են Հայաստանի և Արցախի խորհրդարանների գործող և նախկին պատգամավորներ, հասարակական քաղաքական գործիչներ, քաղաքագետներ։ Երկրում ստեղծված նոր աշխարհաքաղաքական իրավիճակը և երկրի շուրջ ստեղծված իրավիճակը ավելի ինտենսիվ են դարձրել արտաքին քաղաքականության գործընթացները, ավելի տեսանելի են մարտահրավերները, և կարծում եմ, որ պատգամավորները և նրանց միջոցով նաև հասարակությունը իրավունք ունեն առավել ամբողջական տեղեկատվություն ստանալու վարվող քաղաքականության մասին։ Օրենքի նախագիծը դրվել է շրջանառության մեջ և մոտ ապագայում կքննարկվի ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում։ Այս շաբաթ մեկնարկել են հերթական նիստերը, օրակարգում ընդգրկված էր 23 նախագիծ։ Նախագծերի որոշ մասը խորհրդարանը քննարկել է երկրորդ ընթերցմամբ։ Կառավարությունը փոփոխությունների առաջարկել ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասով, ինչպես նշում է աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Դավիթ Խաչատրյանը, հստակեցվել են հաշմանդամության կարգ ձեռք բերելու և բժշկասոցիալական փորձաքննությանը դիմելու պայմանները։ Նախկինում աշխատողը պետք է 3 ամիս պարտադիր գտնվեր բուլետենում, ապա նոր իրավունք ստանար դիմելու բժշկասոցիալական փորձաքննության։ Օրինակ աչք տա վնասվել, բայց որոշ ժամանակ անց, հա, ոչ մինչև 3 ամիս լրանալ, ասենք օրինակ եմ ասում, 20 օր հետո դու կարող ես տանից ինչ-որ աշխատանք կատարել, կամ նույնիսկ հաճախել աշխատանքի, եւ միևնույն ժամանակ աշխատել եւ միևնույն ժամանակ դիմել փորձաքննության։ Փոխնախարարի կարծիքով կարգավորումը բարելավող նորմ է եւ տարանջատումը գործելու է ի նպաստ աշխատողի։ Բժշկասոցիալական փորձաքննությունները, ինչպես նախկինում էր, կիրականացնեն միասնական սոցիալական ծառայության տարածքային գրասենյակները։ Նախագիծն ընդհանուր առմամբ ընդունելի է, նախնական քննարկումներում խնդիրներ չեն արձանագրվել, սակայն Հայաստան խմբակցությունից Թադևոս Ավետիսյանն առաջարկում է վերանայել անաշխատունակության մեջ գտնվելու ժամկետը, այլապես ըստ պատգամավորի կարող է գործատու աշխատող հարաբերություններում խնդիրներ առաջանալ։ Կարծում եմ, որ մենք պետք է ժամկետը կապենք ժամանակավոր անաշխատունակության նպաստի իրավունքի հետ, այսինքն եթե օբյեկտիվորեն մարդը հիվանդ է եւ չի վերականգնվել, չի կարողանա գնա աշխատանքի, այս ժամանակահատվածում չի կարելի որ թույլ տալ գործատու մարդուն աշխատանքից ազատի։ Հնչեցված առաջարկին դեմ չենք, փաստում է փոխնախարարն ու հավելում՝ առաջինիս երկրորդ ընթերցում կքննարկվեն եւ անհամապատասխանությունները կվերացվեն։ Իթիվս այլ նախագծերի երկրորդ ընթերցմամբ քննարկվել եւ ընդունվել են նաեւ Հայաստանի Հանրապետության դրոշի մասին օրենքում առաջարկվող փոփոխությունները, հեղինակը Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանն է։ Կարգավորումներով ընդլայնվում են այն տարածքները, որտեղ պարտադիր պետք է լինի եռագույնը։ Հայաստանի դրոշն այսուհետ պետական կառույցներից բացի կբարձրացվի նաև գիտակրթական, մշակութային, մարզական կառույցների, ինչպես նաև պետության եւ համայնքի հիմնադրած շենքերի վրա։ Դրսում է նաև հետևյալ կետով Հայաստանի Հանրապետության դրոշը Հանրապետության և Անկախության տոներին մայիսի 28, հուլիսի 5, սեպտեմբեր 21 տեղադրվում է Հայաստանի Հանրապետության բնակավայրերի, հրապարակների, փողոցների, այգիների և պուրակների հարակից վայրերում, շենքերի և շինությունների, այդ թվում բնակելի շենքերի վրա, որոնց ցանկը սահմանում է համայնքի ղեկավարը։ Խորհրդարանը քննարկել է նաև պետական տուրքի մասին օրենքում առաջարկվող փոփոխությունները, գործադիրը նպատակ ունի արտոնություն սահմանել փոքր և միջին բիզնեսի արտահանողների համար։ Նոր կարգավորումները խորհրդարանին ներկայացրել է Էկոնոմիկայի նախարարը Վահան Քերոբյանը, նշել է, որ կառավարությունը շահագրգիր է հնարավորություն տալ փոքր ձեռնարկատիրական ընկերություններին ապրանքների արտահանումն իրականացնելու պարզեցված ընթացակարգով։ Նախատեսում է հնարավորություն ընձեռել տնտեսվարող սուբյեկտներին չվճարել մեկ փոխադրողից, մեկ ստացողին, մեկ տրանսպորտային փաստաթղթով Հայաստանի Հանրապետությունից արտահանվող ընդհանուր մաքսային արժեքը 1 միլիոն դրամ, եվրոյին համարժեք գումարիչ գերազանցող գումարի չափով ապրանքների համար գանձվող մաքսավճարներ, ինչպես նաև նշված փոփոխությունը ուղղված է մաքսային ձևակերպումների գործընթացի պարզեցմանը։ Նոր կարգավորումների համար հիմք է հանդիսացել հայկական ապրանք արտադրող և արտահանող ընկերություններից մեկը, որն ամեն ապրանքի վաճառքի դեպքում ունենում էր մաքսային ձևակերպումների խնդիր։
Նախարարություն բիզնես ոլորտ քննարկումներում պարզվել է, որ այդ խնդրի հետ բախվում են փոքր ու միջին բիզնեսի գրեթե բոլոր ներկայացուցիչները։ Ցանկացած փոքր միջին բիզնեսը, որ Instagram-ով կամ էլեկտրոնային կոմերցիայի այլ հարթակներով ապրանքը վաճառում Հայաստանից դուրս, բախվում է խնդրի, որ մաքսավճարը շատ ժամանակ գերազանցում է ապրանքի իսկական արժեքը։ Ըստ Քերոփյանի, գործընթացը կնպաստի համապատասխան շուկաներում մատակարարների ավելացմանը։ Իշխող խմբակցությունից Հովիկ Աղազարյանը նախարարից հետաքրքրվել է 1 միլիոնից ավելի արժողությամբ արտահանումների մաքսավճարներով։ Եթե տարվում է 1.5 միլիոնի ապրանք մեկ անգամից, ապա ինքը 5 միլիոնի համար հաշվարկել արվում, թե ընդհանուր 1.5 միլիոնի համար։ Ինքը մի գործարքի համար է արվում, այս օրենքը ընդունվելուց հետո գնաք 1.5 միլիոնի ապրանք արտահանեք, դուք կվճարեք նույն մաքսավճարը, ինչ որ ասենք մինչև այս օրենքի ընդունելը։ Մաքսավճար չի գանձվի նաև մարդասիրական օգնության և բարեգործական ծրագրերի շրջանակում Հայաստան ներմուծվող ապրանքների համար։ Կառավարությունը փոփոխություններ է առաջարկել նախադպրոցական կրթության մասին օրենքում, պատգամավորները նախագիծը քննարկել են առաջին ընթերցմամբ։ Գործադիրը նոր մոդել է մշակել նախադպրոցական կրթության համար, չափորոշիչները փոխվում են։ Այն կհամապատասխանեցվի հանրակրթության պետական չափորոշչի տրամաբանությանը։ Ժաննա Անդրեասյանը վստահ է, կրթական այս բարեփոխման հնարավոր կլինի ապահովել երեխայի սահուն անցումը հանրակրթական տարրական մակարդակ։ Սահմանվել են նաև մանկապարտեզներում ուսումնադասի առաջական ուղղությունները։ Նախադպրոցական հաստատության մանկավարժները պարտադիր կանցնեն վերապատրաստում։ Նախագծով հստակեցվել է վերապատրաստում իրականացնող կազմակերպությունների ընտրության կարգը։ Գործընթացը իրականացվում է ոչ թե որևէ կոնկրետ կառույցի կողմից, այլ մի շարք երաշխավորված կազմակերպություններ են լինում նախարարության կողմից, եւ այնուհետեւ հաստատության աշխատակիցները ունենում են հնարավորություն ընտրել այն վերապատրաստող կազմակերպությունը, որտեղ իրենց մասնագիտական զարգացումը դիտում են ավելի հեռանկարային ու նպատակահարմար։ Միջև 6 տարեկան երեխաների համար հստակ նշված է կրթության զարգացման մանկավարժահոգեբանական աջակցության ծառայությունները։ Նախագծի հաջորդ շեշտադրմամբ գործադիրը վճռական քայլեր կձեռնարկի նախադպրոցական հաստատությունների ավելացման ուղղությամբ։ Կկառուցվեն բազմաթիվ նոր մանկապարտեզներ։ Ժաննա Անդրեասյանի դիտարկմամբ հաջորդ խնդիրը մարզային համայնքներում կադրերի պակասն է։ Որպեսզի այդ խնդիրը կարգավորենք, փորձում ենք ներդնել նաև մանկավարժական աշխատողների տրանսպորտային ծառայությունների դիմաց փոխհատուցման կարգ, որը հնարավորություն կտա մի բնակավայրից այլ բնակավայր գնալու պարագայում փոխհատուցել նախադպրոցական հաստատության աշխատակցի տրանսպորտային ծախսերը։ Կառավարության այս բարեփոխումների առանցքում են նաև մասնագիտական զարգացման կարևորությունն ու դրանով պայմանավորված վարձատրության փոխկապակցված համակարգը։ Մշակվում է նաև մանկապարտեզների աշխատակիցներին հավելավճար տրամադրելու կարգ։ Հարկային օրենսգրքում փոփոխություններ է առաջարկել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը։ Կառավարումների առանցքում երկու ուղղություն է, Պապոյանը փաստել է, որ հարկային օրենսգրքի 109-րդ հոդվածում առկա են նույն հոդվածի տարբեր դրույթների ակնհայտ հակասություններ։ Հարկային օրենսգրքի մի դրույթով շենքի սկզբնական արժեքը որոշվում է անշարժ գույքի հարկով հարկման բազայից 80%-ից ոչ պակաս չափով, մեկ այլ դրույթով անշարժ գույքի հարկով հարկման բազայի ոչ պակաս չափով։ Այսինքն՝ մի դեպքում 80%-ից ոչ պակաս չափը նշված, մեկ այլ դեպքում 100%-ից ոչ պակաս չափ։ Մենք առաջարկում ենք երկու դեպքում էլ օգտագործել 80%-ից ոչ պակաս չափը, այսինքն սա ավելի գործարարամետ, այսպես ձևակերպեմ, մոտեցում եմ։ Նախագծի հաջորդ փոփոխությունը վերաբերում է մատակարարների հաշվարկային փաստաթղթերում առանձնացված բնապահպանական հարկի գումարների հաշվանցման իրավունքի ձեռքբերմանը։ Գործող կարգավորմամբ այդպիսի իրավունք տրվում է, երբ մատակարարները փաստացի վճարումներ են իրականացնում։ Փոփոխել ենք այդ մոտեցումը եւ ակցիզային հարկի եւ ավելացված արժեքի հարկի ժամանակ հաշվանցում ները կատարում ենք միայն հաշվարկային փաստաթղթերի հիման վրա առանց վճարման հանգամանքը հաշվի առնելու։ Գևորգ Պապոյանն առաջարկում է մոտեցումը կիրառել նաև բնապահպանական հարկի դեպքում, պատգամավորը վստահ է, փոփոխությունը հոգուտ գործարարների է։ Շաբաթվա ընթացքում ազգային ժողովի այցելել եւ մի շարք հանդիպումներ ունեցել մեր երկրում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ան Դույոն։ Խորհրդարանում դեսպանին առաջինն ընդունել է ազգային ժողովի նախագահի տեղակալ Իշխան Սաղաթելյանը։ Բարձր գնահատելով հայ-ֆրանսիական հարաբերությունները, փոխոսնակը նշել է, որ Ֆրանսիան Եվրոպայում Հայաստանի ամենակարևոր եւ բարեկամ երկրներից է։
Իշխան Սաղաթելյանը ներկայացրել է հետպատերազմյան շրջանում Հայաստանում եւ Արցախում ստեղծված իրավիճակն ու խնդիրներն, ընդգծելով, որ թե Հայաստանը, թե Արցախն այս պահին լրջագույն անվտանգության խնդիրներ ունեն։ Իշխան Սաղաթելյանը նշել է, որ օրեր առաջ ադրբեջանական կողմը պայթեցրել է գազատարը, որի հետևանքով շուրջ 100 000 արցախցի հումանիտար աղետի առաջ է կանգնած։ Այս համատեքստում փոխնախագահը կարևորել է միջազգային հանրության հստակ գնահատականը։ Դեսպանը փաստել է, որ Ֆրանսիան ուշադրությամբ հետևում է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող գործողություններին։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցին, Ան Լույոն հավաստիացրել է, որ Ֆրանսիան իր դիրքորոշումները պահպանում է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Հաջորդիվ Ան Լույոյի հետ հանդիպել է Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահը։ Անդրադառնալով տարածաշրջանային զարգացումներին, Էդուարդ Աղաջանյանը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի շփման գծի խախտման եւ Արցախի փարուխ գյուղ ներխուժման հետևանքով ստեղծված իրավիճակը։ Պատգամավորի խոսքով Ադրբեջանի սադրիչ գործողությունները վտանգում են տարածաշրջանային կայունությունն ու խաղաղությունը եւ Ադրբեջանը կոպտորեն խախտում է երակողմ հայտարարություններով ամրագրված պարտավորությունները։ Հանձնաժողովի նախագահը նշել է, որ օրակարգային կարևորագույն խնդիրներից է ռազմագերիների եւ այլ գերեվարված անձանց վերադարձը հայրենիք։ Դեսպանի հետ հանդիպել են նաև պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները։ Քննարկումների առանցքում եղել է Արցախում վերջերս ստեղծված հումանիտար աղետը, մասնավորապես գազի մատակարարման շարունակական խաթարումը։ Խորհրդարանականները ներկայացրել են ադրբեջանական զինուժի գործողությունները եւ կարևորել հատկապես ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հասցեական հայտարարությունները։ Ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանն այս անգամ եւս բազմաբովանդակ էր։ Պատգամավորների հարցերը վերաբերել են թե քաղաքականությանը, թե սոցիալական ու կրթական ոլորտներին։ Արցախում վերջին օրերին ստեղծված հումանիտար խնդիրը հարցերի առանցքում էր։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը տեղեկացրել է, որ 2021 թվականի հունիսի 15-ին ընդունված Շուշիի տխրահրճակ հրճակագիրը սկսել է վավերացվել խորհրդարանների, մասնավորապես Թուրքիայի խորհրդարանի կողմից։ Պատգամավորին հետաքրքրել է արտաքին գործերի նախարարության արձագանքը։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը Շուշիի հրճակագրի շուրջ կապակցությամբ որևէ փոփոխության չի ենթարկվել։ Հրճակագրի ընդունումից հետո Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հանդես էր եկել հայտարարությամբ, որով դատապարտելի եւ սադրիչ էր գնահատել Շուշիում Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահների կողմից ստորագրված հրճակագիրը։ Ընդդիմադիր պատգամավորը հետաքրքրվել է, թե չպետք է այսօր, երբ հրճակագիրը վավերացվում է, այլ համարժեք գնահատական հնչի։ Իհարկե լուրջ տրամաբանություն կա ձեր ասացի մեջ, պարոն Վարդևանյան, այստեղ կարծել չկարծելու հարց չի, այլ շատ հստակ հաշվարկների մենք պետք է հասկանանք, թե էլ ավելի դատապարտող, այսպես պայմանական կոչենք, էլ ավելի սուր գնահատական տվող հայտարարությունը ինչ է ավելացնելու եւ ում օգտին։ Կխնդրեի ներկայացնել, թե ինչ աշխատանքներ է տանում մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը միջազգային ասպարեզում, ներկայացնելու Արցախում գազի մատակարարման դադարեցման եւ արդյունքում այս ցուրտ պայմաններում Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծելու նպատակով ադրբեջանի գործողությունները։ Տեղակիք երևի 3 ԱԳՆ-ն հայտարարություն է տարածել, բացի դրանից նոտա է հղվել մեր բոլոր միջազգային գործընկերներին տեղ ունեցածի մասին եւ արձագանքներ արդեն ստացվում են։ Ցավոք սրտի տեղում կոնկրետ դեռ հարցը լուծված չի։ Արցախում հումանիտար ճգնաժամի եւ անվտանգության ուղղությամբ կառավարության ձեռնարկած միջոցառումների մասին փոխվարչապետ Մհեր Գրիգորյանից հետաքրքրվել է Տիգրան Աբրահամյանը։ Մենք ունենք 21 միջոցառում կամ 21 միջոցառումների իրականացման ձևաչափ, որոնք պատրաստ են իրականացման ցանկացած պահի։ Եվ գահված նրանից, թե իրադարձությունները ինչպես կզարգանան, ըստ այդմ այդ միջոցառումների ցանկից կընտրվի թիրախայինը եւ իրականացվի այդ մասով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հերիկ Նաստիգրանյանը հետաքրքրվել է կառավարության կողմից երրորդ եւ հաջորդ երեխային տրամադրվող դրամական աջակցության հատկացման կարգով։ Հունվարի 1-ից 2022 թվականի մեկնարկել է արդեն ծրագիրը, 2022 թվականի հունվարին մշակվել է արդեն ծրագրային այդ հատվածը դիմումների ընդունման և այսօրվա դրությամբ կարող եմ ասել, որ արդեն 1794 դիմում ունենք, որից 1350-ը բավարարվել է, մնացածը գտնվում է մշակման և սպասման փուլում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Ելենա Կիրակոսյանն էլ հետաքրքրվել է 44-օրյա պատերազմի մասնակիցներին բարձրագույն ուսումնական հաստատություններում տրամադրվող զեղչերի հնարավորությունից։ Մենք մի շարք ծրագրեր
իրականացրել ենք եւ շարունակում ենք իրականացնել եւ ուրախ եմ որ կա նաեւ հանրային պատասխանատվության լավ ընկալում մասնավոր մի շարք կառույցների հետ էլ ունենք համագործակցության շատ լավ շրջանակ Նախարարը պարզաբանել է որ պատերազմի մասնակից տղաները հնարավորություն ունեն վերանայել իրենց հմտությունները եւ շարունակել ուսումը Այս շաբաթ հերթական նիստ է գումարել Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից հավաքագրված և Հայաստանի Հանրապետության պետական բյուջե փոխանցված միջոցների օգտագործումն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը։ Հանձնաժողովի 8-րդ նիստն է։ Հրավիրված է ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Պատգամավորները փորձել են պարզել, թե Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից կառավարությանը փոխանցված գումարները որքանով են համապատասխանում նվիրաբերության և կառավարության կողմից կատարվող ծախսերի ուղղություններին, որքանով է գործադիրը կարողացել հաշվետվողական դարձնել այդ ծախսերը։ 2020 թվականի հոկտեմբեր Եվ նոյեմբերի 1-ին վերջին անգամ նվիրաբերության տարբեր պայմանագրերով Հայաստան համահայկական հիմնադրամը Հայաստանի կառավարությանն է փոխանցել 52 միլիարդ 703 միլիոն դրամ ըստ այն նպատակների, որոնք սահմանված են նվիրաբերության պայմանագրերով Այս պահի դրությամբ դեռևս ունենք չպարզաբանված հարցեր, հետևաբար չի ուզենա կտրուկ եզրահանգումների գալ, մանավանդ որ դա ակնկալում ենք առաջիկա ժամանակահատվածում նաև մի շարք այլ գերատեսչությունների օժանդակություն, այդվում նաև հաշվեքննիչ պալատի կողմից ուսումնասիրություններ։ Ինչպես հանձնաժողովը, այնպես էլ կառավարությունը դիմել է հաշվեքննիչ պալատ ծրագրերի վերաբերյալ ուսումնասիրություն կատարելու համար։ Թեպետ, ինչպես նշել է նախարարը, 2020 թվականի բյուջետային հաշվեքննության արդյունքում ընդհանուր առմամբ անհամաձայնություններ չեն արձանագրվել։ Մենք նույնպես շահագրգռված ենք եղել, որ թե հաշվեքննիչ պալատը Եվ թե կողմերը, որոնք անուղղակիորեն կամ ուղղակիորեն առնչված են եղել հարցին, հնարավորություն ունենան մանրամասն ծանոթանալ բոլոր առնչվող փաստաթղթերին, այդ թվում նաև բյուջետային գործընթացի կազմակերպման շրջանակում այն առաջնային ծախսային փաստաթղթերին, որոնք սպասարկել են գործընթացը։ Նախարարը հավաստիացրել է ծրագրերն իրականացվել են արդյունավետ, նպատակային և հասցեական։ Պատգամավորների մի մասը համաձայն չեն այն պնդումների հետ, թե ծախսերը կատարվել են ըստ առաջնահերթությունների։ Մենք եկել ենք հանձնաժողովում հստակ եզրակացության, որ չկա անդիմություն իշխանություն, կա ճշմարտությունը բացահայտելու հրամայական։ Եվ շատ եմ կարևորում, որ մենք կարողանանք այդ ճշմարտությունը բացահայտել եւ եթե կան մեղավոր անձինք, այդ մեղավոր անձինք պետք է պատասխանատվության ենթարկվեն, առանց որևէ հովանավորչության կամ կարգավիճակի կամ դիրքի։ Հարցերի պատասխաններն առավել լիարժեք ստանալու համար գործադիրը հնչած մի շարք խնդիրների առնչությամբ առաջիկայում փաստաթղթեր կներկայացնի, իսկ հանձնաժողովի անդամները գրավոր հարցումներով կդիմեն կառավարությանը։ Ֆինանսավարկային և բյուջետային ու առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում քննարկվել է առողջապահության նախարարությունում 2021 թվականի պետական բյուջեի ամիսների կատարման հաշվեքննության արդյունքների վերաբերյալ հաշվեքննիչ պալատի ընթացիկ եզրակացությունը։ Հաշպետու 2021 թվականի հունվարի 1-ից մինչև սեպտեմբերի 30-ն ընկած ժամանակահատվածում հաշվեքննիչ պալատն առողջապահության նախարարությունում իրականացրել է ֆինանսական համապատասխանության հաշվեքննություն։ Ըստ հաշվեքննիչ պալատի զեկույցի հաշպետու ժամանակահատվածում առողջապահության նախարարությունն իրականացրել է 15 բյուջետային ծրագրեր, որոնք կյանքի կոչելու համար նախատեսվել է շուրջ 109 միլիարդ դրամ, փաստացի վճարումը կազմել է 95 միլիարդ դրամ։ Հաշվեքննության է ենթարկվել 6 բյուջետային ծրագրի 8 միջոցառում, ինչի արդյունքում արձանագրվել են մի շարք անհամապատասխանություններ։ Նշեմ, որ հաշվեքննությունը վերաբերվել է 9 ամիսներին և մեր կարծիքով տարեկան արդյունքների ամփոփումն ու դիտարկումը շատ հարցերի պատասխաններ կտար և այն դիտարկումները, որոնք որ այստեղ տեղ են գտել, տարեկան ամփոփման պարագայում դրանցից շատերը փարատված կլինեին և կարծում ենք ընդհանրահարույց չէին լինի։ Հաշվեքննիչ պալատը կատարել է առողջապահության արմետ և պետական բյուջեի գանձապետական գործառնությունների ELSI ֆինանս համակարգերի տվյալների համադրություն և այստեղ ևս հայտնաբերվել է անհամապատասխանություն։ Անհամապատասխանությունը ունի բացատրություն։ Ամբողջը չի, որ ներառված է արմետ համակարգում։ Հետևաբար այն համակարգը, որտեղ պիտի տեղեկատվությունը ամբողջապես ներառված լիներ, չունի այդ հնարավորությունը, ընդ որում, երբ որ որպես սպառող էլ փորձում եք օգտվել և ձեր վերաբերյալ տեղեկատվություն ստանալ, պատուանը շատ ճշգրտորեն
արտահայտում է իրական վիճակը, ասում է այստեղ արտահայտված է այնքան, որքանով բուժհաստատությունները ներմուծել են այդ տվյալները, այսինքն այդ համակարգը չի կարող ինքը գնալ տեսնել դարակներում ինչ կա, վերցնել դրանք իր մեջ ներառել, որ մենք էլ կարողանանք հաշվեկնության ընթացքում համադրել իրար հետ, տեսնել ֆինանսավորումը ամբողջությամբ համապատասխանում է կատարողականներին, թե ոչ։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի խոսքով հաշվեքննիչ պալատը համադրություն է կատարել անհամադրելի համակարգերում։ Նա յուրաքանչյուր անհամապատասխանության վերաբերյալ ներկայացրել է պարզաբանում և պատրաստակամություն հայտնել դրանք շտկելու։ Ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանը նշել է, որ հաշվեքննության փաստաթղթերում չեն արձանագրվել չարաշահումների մասին տվյալներ։ Սա մենք պետք է դիտարկենք բոլորս միասին որպես աջակցություն և օգնություն կառավարությանը, կոնկրետ այս պարագայում առողջապահության նախարարությունը, որպիսի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օգնենք, որպիսի մատուցի ավելի բարձր որակի բժշկական ծառայություններ, բնականաբար արդյունավետ միջոցներով։ Առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արեգ Զեյնալյանն անդրադարձել է պոլիկլինիկաների ֆինանսավորման խնդրին, կարևոր է համարել բժշկական կազմի ժամանակին աշխատավարձի վճարումը։ Խորհրդարանական ճեպազրույցների խմբակցությունների ներկայացուցիչներն անդրադարձել են շաբաթվա ընթացքում քննարկված գլխավոր թեմաներին։ Պատգամավորներին մտահոգող կարևոր հարցը Արցախում ստեղծված հումանիտար ճգնաժամային իրավիճակն է, որի վերաբերյալ անցնող շաբաթ խորհրդանում տեղի ունեցել նաև փակ ձևաչափով քննարկում։ Փակ հանդիպումները նրա համար են, որ բաց հարտակներում չխոսենք, կոնկրետ փաստաթուղթ ստորագրելու հետ կապված քննարկում տեղի չի ունեցել, այսինքն այդ մասին չի խոսվել։ Մենք դեմ չենք խաղաղության, այս մասին շատ ենք խոսել և մեր բոլորի նպատակն առաջնահերթ հասնել խաղաղության, բայց եթե այդ խաղաղությունը լինելու է հայրենազրկման գնով, դա այլևս խաղաղություն չի։ Խաղաղության օրակարգ հայտարարած երկիրը պատրաստ է մշտապես դիվանագիտական ճանապարհով լուծել այս կամ այն հարցը, գտնում է Վլադիմիր Վարդանյանը։ Տվյալ պարագայում որևիցե փաստաթղթի մասին խոսալը ավելորդ է, որովհետև եթե խոսքը գնում է միջազգային համապատասխան համաձայնագրի մասին, այն հնարավոր չէ թաքցնել հասարակությունից, որովհետև միջազգային համաձայնագրերը ենթակա են հանրապետական գործընթացների անցնելուց հետո ուժի մեջ մտնելու, մասնավորապես բավերացման, եթե անհրաժեշտություն կա հարակվեի միջոցով։ Արցախում ստեղծված իրավիճակը պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը բնութագրել է հումանիտար աղետ։ Անկախ այն հանգամանքից, որ ռուսական կողմի միջնորդությամբ շարունակում են բանակցություններ գնել գազի փոխանցման աշխատանքների վերականգնման վերաբերյալ, որևէ երաշխիք չի տալիս, որ սրան հաջորդող ժամանակահատվածներում մենք Արցախում չենք ունենա ճգնաժամային նոր իրավիճակներ։ Ցավակելիորեն Ադրբեջանը ընդլայնել է Արցախի նկատմամբ ճնշումների իր զինանոցը և երկարաժամկետ կտրվածքով այս պահին որևէ լուծում դեռևս տեսանելի չէ։ Խոսելով անվտանգային խնդիրները չզոհացնելու ուղղությամբ գործադիրի ձեռնարկած քայլերի մասին, Վլադիմիր Վարդանյանը նշել է, որ կառավարության ծրագրում ամրագրված բոլոր դրույթները քայլ առ քայլ կյանքի են կոչվում։ Այս օրերի ընթացքում Հայաստանի Հանրապետության թե կառավարությունը, թե խորհրդարանական դիվանագիտությունը, թե համապատասխան կառույցները բոլոր ջանքեր ներդրել են թե միջազգային գործընկերներին տվյալ իրավիճակի մասին տեղյակ պահելու և խնդիրը հնարավորինս արագ լուծելու վերաբերյալ։ Պատգամավորի կարծիքով գործիքակազմը, որ այսօր օգտագործում է Ադրբեջանն, ըստեյության ավելի է ամրապնդում Հայաստանի դիրքերը, մասնավորապես ՄԱԿ-ի միջազգային դատարանում։ Տարբեր հարցերի վերաբերյալ տեսակետներ են հայտնել խորհրդարանի քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Խորհրդարանական անցնող շաբաթը նշանավորվեց Արցախում տեղի ունեցող իրադարձություններով և բնականաբար մեր խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը չէր կարող անտարբեր լինել տեղի ունեցող իրադարձություններին և այն հումանիտար աղետին, որը այսօր տեղի ունենում Արցախում։ Մեր նախաձեռնությամբ տեղի ունեցավ ազգային ժողովում փակ քննարկում Հայաստանի արտգործնախարարի և փոխվարչապետի մասնակցությամբ։ Ցավոք սրտի մեր սպասելիքները չարդարացան այնքանով, որ էլի խորությամբ չքննարկվեց և գնահատականներ չտրվեց Արցախում տեղի ունեցող իրադարձություններին, մասնավորապես անգամ չընդունվեց մեր առաջարկած հայտարարությունը, որի հետ կապված
կառավարող ուժը ներկայացնող խմբակցությունը եւս առարկություն չուներ, արտգոսնախարար Արարատ Միրզոյանը եւս առարկություն չուներ, բայց մեզ համար անհասկանալի պատճառներով մերժվեց մեր կողմից առաջարկվող հայտարարության ընդունումը, ինչը մենք գնահատում ենք մեղմ ասած ոչ ճիշտ եւ կարծում ենք, որ դրանից հետո Արցախում տեղի ունեցած իրադարձությունները, մասնավորապես Փարուխ գյուղի շուրջ կատարվող իրադարձությունները մենք կարող ենք կանխել, եթե ունենայինք նման հայտարարություն, որովհետև թշնամու գործողություններին, երբ որ արձագանք չի տրվում կամ միայն հայտարարվում է, որ մենք չենք շեղվում խաղաղության ուղուց կամ մեծ խաղաղության դարաշրջանից, դրանից թշնամին միայն առիթավորվում է։ Խորհրդարանական հարցու պատասխանի ժամանակ մենք ևս հիմնականում մեր ուշադրությունը սևեռեցինք Արցախում եւ նրա շուրջ տեղի ունեցող իրադարձություններին եւ ցավոք սրտի կրկին անգամ մեր բոլոր հարցումներին պատասխանելիս այդպես էլ հրաժարվեց արտգործնախարարը եւ կառավարության որևէ ներկայացուցիչ օգտագործել Արցախի ինքնորոշման իրավունք հասկացողությունը կամ տերմինը, այդպիսով կրկին բազմաթիվ հարցեր առաջացնել։ Հարգելի հայրենակիցներ, Արցախում հումանիտար ճգնաժամը եւ ցավոք այդ ճգնաժամը խորացման միտումները դրսևորում։ Չնայած արդեն 3 շաբաթ է դա շարունակվում է, սակայն միջազգային հանրությունը պատշաճ արձագանք չի դրսևորում եւ Ադրբեջանի նկատմամբ, ինչպես հարկն է, ճնշումեր չի գեներացնում։ Սա Ադրբեջանին դարձնում է իր գործողությունում շատ ավելի լկտի, սանձարձակ, ագրեսիվ եւ սրա հետևանքով այսօր Արցախում ապրող 115-120 հազար մարդ շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի եզրին։ Հայաստանի կառավարությունը անկախ բանակցությունների ընթացքից, անկախ բանակցությունների վերջնական մոտեցումներից պետք է հրատապ քայլեր ձեռնարկի Արցախում մեր հայրենակիցների գլխին ընկած հաստացի այս վերահաս աղետը կանխելու, եղած խնդիրները մեղմելու եւ Արցախում ապրող մեր հայրենակիցների համար եղած պայմաններում նորմալ իրավիճակ ստեղծելու համար։ Ցավալորեն պետք է արձանագրել, որ Հայաստանի կառավարության ձեռնարկները այսօր ի վիճակի չեն էական ազատություն թողնելու Արցախում ստեղծած իրավիճակի վրա, որովհետև այսօր ևս Արցախի հանրակրթական դպրոցներում, նախակրթարաններում, հիվանդանոցներում, արտադրական ձեռնարկություններում մեծ բավականին բարդ խնդիրներ են ստեղծված։ Սա միայն ջերուսման խնդիր չէ, սա խնդիր է, որ իր ուղղակի եւ անուղղակի էֆեկտով բավականին ծանր հետևանքներ է թողնում Արցախում ապրող մեր հայրենակիցների վրա։ Միջազգային կառույցները, միջազգային իրավունքի այն սուբյեկտները, որոնք այսօր խոշոր ազդեցություն ունեն Հարավային Կովկասում, պարտավոր են իրենց առաքելությանը եւ իրենց դերին համահունչ միջոցներ ձեռնարկել կանխելու Ադրբեջանի այն գործողությունները, որոնք ուղված են Արցախում Արցախահայերի էթնիկ զտումներին եւ Արցախում ապրող մեր հայրենակիցների հայաթափմանը։ Ուշադրություն եմ հրավիրում բոլոր միջազգային կառույցների կանխելու վերահաս աղետը, կանխելու նոր պատերազմը։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, մարտի 7-ից Արցախի հանրապետության քաղաքացիները զրկված են բնական գազի մատակարարումից։ Արցախին մատակարարող գազատարը պայթեցվել էր Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող տարածքում։ Ամենատարբեր պատրվակներով Ադրբեջանը թույլ չէր տալիս գազատարի վերանորոգումը։ 11 օր անց գազատարը վերանորոգվեց Ադրբեջանի կողմից, և մեր տեղեկություններով գազատարի վրա տեղադրվել է փական։
Արցախում գազամատակարարման վերականգնումից 4 օր անց Ադրբեջանը մարտի 21-ին արդեն առանց պայթյունների պարզապես փակել է գազատարի փականը, այսպիսով ապացուցելով, որ ինքն է հեղինակել նաև մարտի 7-ի պայթյունը։ Ադրբեջանի գործողությունների հետևանքով Արցախը հերթական անգամ հայտնվել է հումանիտար աղետի շեմին։ Սա հստակ կերպով ի ցույց է դնում Ադրբեջանի քաղաքականությունը Արցախահայության նկատմամբ, այն է անհնար դարձնել նրանց ապրելը սեփական հայրենիքում։ Այն, որ 44 օրյա պատերազմի պատճառած տառապանքներից եւ զրկանքներից հետո էլ շուրջ 117,000 հայ շարունակում է ապրել Արցախում, Ադրբեջանը համարում է իր ամենամեծ պարտությունը եւ խնդիր է դրված ամեն ինչ անել Արցախում էթնիկ զտումների եւ ցեղասպան քաղաքականությունը ավարտին հասցնելու համար։ Մարտի 24-ին արդեն ադրբեջանական զինված ուժերը ներխուժել են Լեռնային Ղարաբաղի Ռուսաստանի Դաշնության Խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի, մասնավորապես Ասկերանի շրջանի Փարուխ գյուղ։ Նրանք կրակ են բացել պաշտպանության բանակի հենակետերի ուղղությամբ։ Ակնկալում ենք, որ Ռուսաստանի Դաշնության Խաղապահ զորախմբը միջոցներ կձեռնարկի իր պատասխանատվության գոտուց ադրբեջանական ստորաբաժանումներին մարտի 23-ի ելման դիրքեր վերադարձնելու ուղղությամբ։ Սիրելի հայրենակիցներ, հարկ եմ համարում տեղեկացնել, որ թե Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի գերատեսչության և թե խորհրդարանի կողմից խորհրդարանական դիվանագիտության շրջանակներում ակտիվ աշխատանք է տարվում նշվածի վերաբերյալ մեր բոլոր միջազգային գործընկերներին տեղեկացնելու ուղղությամբ։ Դատապարտող հայտարարություններով են արդեն հանդես եկել Եվրոպական խորհրդարանի Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության ղեկավարը ԱՄՆ պետքարտուղարությունը։ Նշվածն իհարկե բավարար չէ, եւ մենք ավելի գործուն քայլեր ենք ակնկալում մեր միջազգային գործընկերներից։ Սիրելի հայրենակիցներ, կարևոր եմ համարում նաեւ նշել, որ Հայաստանը բացի դիվանագիտությունից նաեւ միջազգային իրավական գործիքներն է գործի դնում։ Մասնավորապես, օրեր առաջ Հայաստանը դիմում է ներկայացրել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, պահանջելով հրատապ միջանկյալ միջոց կիրառել ընդդեմ Ադրբեջանի, պարտավորեցնելով դադարեցնել սպառնալիքները, կրակահերթերը և վերականգնել բնական գազի մատակարարումը։ Սիրելի հայրենակիցներ, նմանատիպ գործողություններով Ադրբեջանը փորձում է մեզ շեղել խաղաղության մեր օրակարգից, ապա լեգիտիմացնել այդ օրակարգը, տարածաշրջանում նոր պատերազմներ հրահրելու իր քաղաքականությունը կյանքի կոչելու համար։ Բայց մենք չպետք է տրվենք այդ սադրանքներին։ Խաղաղությունը մեր երկրում և տարածաշրջանում այլ ընտրանք չունի։ Շնորհակալություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Տեսություն։